Կանչելես, որ անուններ տաս։ Ես իհարկե ինչ որ անուններ գիտեմ։ Բայց այդ անունները ես չեմ պատրաստվում բարձրաձայնել։ Ինձ հիմա ուրիշ բան է պետք։ Ինձ ուղղակի պետք է վերջնականապես հասկանալ ձեզանից որևէ մեկը այս աղջկան ճանաչում է թե չէ։ Դուք ուզում եք երևի, որ ես ավելի բաց խոսեմ, ցես խաղաթղթերս բաց եմ, որ դուք հստակ իմանաք ում հետքի վրա եմ դուրս եկել, հա, ու հանգիստ անենց անեք, որ ձեր անունը այդ ամեն ինչի կողքից մաքրեք, ճիշտ եմ հասկանում։ Պոնդի, չհասկացա, ես արդեն լուրջ մեղադրում ես։ Ահաբո, հենց ըտենց, ես արդեն կասկած չի, ես կոնկրետ մեղադրանքա, մեզանից մեկն ու մեկը խաղ ա խաղում, իբր տուժողի դերում ա հանդես գալիս, բայց կողքից հանգիստ հետևում ա, որ հարմար պահի հարվածի։ Դուք երկուսը շատ լավ հասկանում եք, որ ես նկարի մեջ կին ա, ընդամենը։ Ու ոնց եք մտածում, ես կինը, ինքը մենակով, հնարավոր ա, որ կազմակերպես ամեն ինչը, հա՞։ Ինչա մենք այդքան թույլ ենք, մենք չենք կարողանում այդ ամեն ինչի դեմը առնել։ Երկե չէ, երկե թույլ չենք։ Ուրեմն։ Ուրեմն ձեզանից մեկն ու մեկը օգնում է այդ կնոջը, ես ուղղակի վստահ եմ, որ ինքը մենակ չի։ Ինչ ա ստացվում, քեզ կասկածյալների ցուցակից բաց առնում ենք, հա՞։ Զարմանալի ա, գիտես, դու սկսեցիր թեման, չէ՞։ Ինձ թվում էր, գոնե կլռես, գոնե կփորձես հասկանալ ինչի մասին ա խոսքը, ինչ ա եղել, ու նոր կմտածես ինչ ասես, ասես թե չասես։ Այսինքն, այսինքն դու չես լսում ինչ է վերջ։ Ասածդ ի՞նչ է նշանակում։ Ասածս էն ա, որ ես հիմա ինձ իրավունք եմ վերապահում ձեզանից յուրաքանչյուրին կասկածելու, ու ես ընդհանուր եմ խոսում, ու ոնց որ տեղ ապոն հանգիստ ա։ Ես քեզ հարց տվեցի, քեզ բացառում ենք։ Բնականաբար բացառում եմ։ Այս պատմության մեջ ամենաշատը տուժել եմ ես, ամենաշատ վնասը հասել ա ինձ։ Այդ ոնց ա ստացվում, որ այն մարդը, ով ամենաքիչն ա մեղավոր, ամենաշատ պատասխանը ինքն ա տալիս։ Այդ ոնց։ Բայց Կարսոն ու Աբոն հանգիստ, խաղաղ, իրենց համար ապրում են։ Հիշեցնեմ ամեն ինչ։ Հիշեցնեմ, որ մեզանից մեկն ու մեկն այդ հրամանը տվել, հրամանը շենքը քանդելու։ Հիշեցնեմ, որ այդ շենքը քանդելու մեջ մենակ Գուրգենը չէր մեղավոր, Գուրգենը չէր պատասխանատու։ Մենք շատ լավ գիտենք այն մարդու անունը, ով հրամանը տվել ա, ով երաշխավորել ա, որ տարածքում մարդ չկա։ Մենք հո գիտենք ով ա այդ մարդը, բայց մենք երբեք չենք բարձրաձայնել։ Չենք բարձրաձայնել, որովհետև մտածել ենք, որ եթե մեր հաջողությունները կիսում ենք, նշանակում ա պիտի կիսենք նաև մեր սխալները, մեր բացթողումները։ Էլի եմ ասում, մենք երբեք չենք ասել ով ա եղել այդ մարդը, շենքը քանդելու հրաման տվողը, բայց մենք երեքով ենք, չէ՞, սենյակում, հիմա էլ հող խաղալու կարիք չկա։
Եյա, գիտես, որ ես հիվանդանոցում էի։ Պապան ամեն ինչ անում էր, որ ես մնամ ու մինչը վերջ բուժվեմ։ Ես ուզում էի դուրս գայ, մտածում էի ինքը հակառակ քայլ անում իմ դեմ։ Բայց այ հիմա հասկանում եմ, որովհետև ես հենց հիմա ուզում եմ, որ ինքը մնա ու մինչը վերջ բուժվի։ Մենակ իրան ունեմ, մենակ ինքն ա մնացել, որ հանկարծ ինքը չլինի, ես ինչ եմ անելու։ Մեր խոսակցությունների ժամանակ ինքը միշտ ինձ հիշեցնում, ասում ա, ես կամ մորը խոսք եմ տվել, որ քեզ բան չի լինելու, ու ես չեմ կարողանում ի պատասխան իր ասածին ասեմ, որ ես էլ եմ խոսք տվել, որ իրան բան չի լինի։ Ճիշտ է, ես անձամբ չեմ կարողացել մորս այդ ամեն ինչը ասեմ, բայց ինքս իմ մեջ խոսք եմ տվել, ու ես վստահ եմ, որ մայրս լսել է ինձ։ Հիմա, որ անթատ կրվում ենք իրար հետ կամ վիճում ենք, ես միանգամից ասում եմ Սարո, հիշի, որ խոսք ես տվել։ Հա, Սարո ջան, այդ ձեր կապը երբեք չպտի պոկվի, չպտի կտրվի։ Ասում եմ, երեխուպ ես անկեղծացա, ոչ մեկի չես ասի, չէ։ Սարը ջան, այդ ինչ ես խոսում, իհարկե չեմ ասի, բայց ագապիս դու մի բան անընդհատ պտի ասես, որ սիրում ես, գիտես, որ քո մասին խոսում եմ, իրամուտ աչկերն են ցափայլում, մի երեխուս սիրտը պայթում ա, որ էստեղ չի։ Ես քեզ շատ եմ սիրում, Յայա, ինչ լավ մարդ ես դու, բոլորին կարողանում ես հասկանալ։ Ես ուղղակի փորձում եմ սիրել, շատ սիրել։ Երբ որ սիրում ես, էլ ուղեղին ուշադրություն չես դարձնում, սրտին ես նայում, ու սիրտը ասում ա ինչ որ պետք ա, նա գիտի, վաղոց արդեն ամեն ինչ գրված ա անդեղ։ Ստեղ ձեր մոտ գյուղում մի հյուրանոց կա, կարող եմ մնա կոնկրետ որտեղ, ինչ այս այդ տեղ եմ ուզում մնամ։ Հա, բայց ինչի ես ինձ այդ ասում։ Են նրա համար եմ ասում, որ իմանաք որտեղ եմ, որ կարիքի դեպքում գտնեք։ Որոշել ես, որ քեզ ես պետքա օգնեմ, հա։ Չեմ հիշում, որ համաձայնություն տված լինեմ, գիտես։ Չէ, ճիշտ է, չեք տվել ոչ մի համաձայնություն, բայց ես հաստատ բոլոր իրավունքներն ունեմ հետաքրքրվելու, իմանալու իմիսկ պատմություն կամ իմիսկ անցյալը կամ իմ ընտանիքի մասին ընդհանրապես, նորմալ բան եմ, չէ՞ ասում, իրավունք ունեմ, թե չէ։ Նախ ես պետք է հասկանամ ալիքն ուրա, ու ինքը կապ ունի ավոյի հետ, թե չէ, կոնտակտ կարա տակ գոնե ալիքից։ Ալիքն էստեղ չի ու վաղուց էստեղ չի, ընտանիքս մասնիկների ա բաժանվել։ Չգիտեմ վերջին անգամ ալիքի դեմքը երբ եմ տեսել։ Մենակ մի բան ա ինձ ուրախացնում, որ երեխես դրսում լավ ապագա ունի, թե չէ կարոտը ինձ խեղտում ա, իսկ էստեղ մենակ ես եմ, իմ գյուղը, իմ տունը։ Գիտեմ, երեխես լավ ա, ընտանիք ունի, բայց չմտածես, որ քեզ երեխուս մասին բաներ եմ ասելու։ Գուրգենի մահից հետո ես շատ բան եմ կորցրել, շատ բան,
հիմա գոնե երեխես թող ինձ մնա։ Անընդհատ վախեր, անընդհատ ինչ-որ պատմություններ։ Ո՞վ է որոշել, որ ինչ-որ բանի համար հենց մենք պիտի պատասխան տանք, հա՞։ Դուք ինձ չեք հավատում։ Չէ, իսկապես դուք ինձ չեք հավատում, բայց ես կարամ օգնեմ։ Ես կարամ նենց անեմ, որ ես ամեն ինչը փոխվի։ Ես կարամ նենց անեմ, որ դուք մոռանաք ձեր անցյալը վերջապես, ու սկսեք մտածել ձեր ապագայի մասին, ու մենակ ձեր ապագայի մասին չէ, ձեր տողո ապագայի։ Ուզում եք, չէ՞։ Ուզում եք, չէ՞, իր համար լավ կյանք։ Ուզում եք, չէ՞, որ պրոբլեմներից ազատվեք, հանգիստ ապրեք, չմտածեք, չվախենաք։ Ես գիտեմ, որ հա, բայց պիտի վստահեք ինձ, պիտի հավատաք ինձ, բայց դրանից բացի ինչ ավելի կարևոր է, պետք է ինձ օգնեք։ Ես իսկապես ուզում եմ վերջակետ դնեմ այս ամեն ինչին, ձեր հետ միասին։ Քերեն ինձ միշտ ստել է, թաքցրել է ինձնից, ավոն թաքցրել է, դուք թաքցնում եք, ու սենց ինչքան, սենց է հարցականները չեն ջնջվի, հարցերը միշտ կմնան բաց, իսկ ես իսկապես ուզում եմ վերջակետ դնեմ այս ամեն ինչին, բայց առանց ձեր օգնության ու հենց ձեր օգնության ես հետ չեմ կարող անեմ։ Օգնեք ինձ, ինֆորմացիա տվեք, կապեր տվեք, ինչ-որ մի բան։ Ես ձեզ ամեն ինչ ասեցի, հիմա ձեր երթնա, որ մտածեք, հիմա գնամ, դուք հանգստացեք ու հանգիստ մտածեք, ես գյուղում եմ մնալու, առոտը կգամ։ Գնում ես Սարոյի հետ, բայց հետ ես գալիս Հրանտի հետ, ոնց հասկանամ, վիճել եք։ Ընդհակառակ, ամեն ինչ շատ լավ էր, ամեն ինչ շատ ջերմեր ու երջանիկ, բայց երբ որ ես երջանիկ եմ լինում կամ մոռանում եմ իմ խնդիրների մասին, անպայման մի բան լինում եմ, չհասկացա։ Ես իմանը լավ չի։ Մեկ-մեկ որ մտածում եմ, ես իմ երջանկությունից սկսում եմ վախենալ։ Հասկանում եմ, որ երևի ինձ չի կարելի երջանիկ լինել, պետք է դրա հետ համակերպվել։ Չէ, տենց բաներ մի ասա։ Ենթադրենք մտածեցի սա էլ էր պատահականություն, դրանից ինչ ա փոխվելու։ Ուզում եմ քնեմ մա։ Մամիկոն, լույզան գալույա, ասելա, որ անպայման կգա։ Գալույա աղջիկըդ։ Հայ աստված իմ, ես գիշեր ոնց ենք լուսացնելու։ Չի ոչ մի բան չեք ասում, կամ կարող ես նոր բացահայտումներ եմ անում։ Այդ փլատակների տակ մնացած մարդիկ այսօր հավաքվել են ու պատասխան են պահանջում, դե տվեք այդ պատասխանը։ Ինչ անես, մտածում եք, որ ես եմ մենակ պատասխանատու, ես պիտի պատասխան տամ, ես, որ առհասարակ ոչ մի բանի հետ կապ չունեմ, հա՞։ Պոնտի, մոռանում ես, որ այդ պատմության համար ես էլ եմ թանկ վճարել։ Ես հասցեական ոչ մեկին չեմ մեղադրում,
Ոչ մեկի անուն չեմ տալիս։ Ընդհանուր եմ ասում։ Այդ դու ու Գարսուն փորձեք ձեր մեջ պարզել, թե որ մեկը դա։ Փաստորեն այս ժողովը իմ պատվին է։ Պոնտին սխալ բան չի ասում։ Դու ես առանց ստուգելու հրաման տվել, որ շենքը քանդել։ Կամ գալիս ու խոստովանում եք, որ որոշել եք ինձ մեղավոր անել, այդ ո՞նց եք որոշել։ Կամ ես ինքս այդ մարդկանց հետ փորձում եմ պարզել ամեն ինչ։ Բայց ասեմ, եթե ես ինքս պարզեցի, ես չեմ թողնելու այդ մարդիկ վրեժ լուծեն։ Պարզ ասում եմ ձեզ, այդ անելու եմ ես։ Աբո, խոսում ենք շատ հստակ։ Ես իրավունք ունեմ քեզ կասկածելու։ Իսկ հիմա դու հասկանում ես ինչի։ Որովհետև ես իրավունք ունեմ կասկածելու, որ դու Ավոյի հետ կապի մեջ ես։ Որովհետև Ավոն Արշակի հորեղբայրն է։ Իրավունք ունեմ, թե չէ։ Ունեմ։ Քեզ էլ իրավունք ունեմ կասկածելու, Գարսո։ Որովհետև մենք մի օր արթնանում ենք ու դու ջնջված ես նույն մեր կյանքից, չկաս։ Ու շատ տարիներ անց հայտնվում ես այն պահին, երբ որ ամեն ինչ իրար խառնված է։ Ու ես երևի կարող եմ մտածել, որ դու փորձել ես ինչ-որ ուրիշ մեղավոր հորինել, որ քեզանից վրեժ չլուծեմ։ Ես թվում է հիմա հասկանում եք, որ ես իրավունք ունեմ կասկածելու, ամեն ինչ մտածելու։ Ես ձեզ ժամանակ եմ տալիս, մի ապացուցեք, որ դուք մեղավոր չեք, որ անմեղ եք։ Ուղղակի գտեք դավաճանին, այդքան բան։ Ես հիմա ոչ մի բան չեմ ասի, որովհետև այն ինչ ասվեց ստեղ, ինձ չի վերաբերվում։ Ես եկա, լսեցի, իմ ասելիքը հետո կասեմ։ Ես ինչ էր, Պոնտի։ Ինչ որ կար, ես ասեցի ընդհանուր։ Անենց բան չկա հաստատ, որ ես Աբոյից գաղտնի պիտի ասեմ քեզ։ Ինչ վետա։ Արի, ներս արի։ Փաստորեն սպասում եք, հետո։ Հա, նստի։ Հա մի քանի չի սառել։ Բժիշկների հետ խոսացի, ասեցին ուզում ես դուրս գրվես, չես ուզում բուժում ստանաս, բա տենց կլինի։ Օգնի վեր կենա։ Պապ, դու պետք է մնաս բուժվես, ես ուզում եմ դու հանգիստ լնես, ոչ մի բան չկա, ամեն ինչ նորմալ է։ Չէ, դու չես հասկանում։ Ես մի բան եմ հասկանում, որ հարցը վերաբերում է քո կյանքին, քո առողջությանը, ուրեմն մենք պետք է մնանք ստեղ ու լսենք բժիշկները մեզ ինչ են ասում, հենց այդպես էլ անենք։ Քիչա չէ եղել ես կյանքում, որ ես քեզ ինչ-որ բան խնդրեմ։ Հիմա եկել է այդ օրը, ես քեզ խնդրում եմ, որ մնաս ու բուժվես։ Դու չգիտես։ Ես հասկանում եմ, դու ինչ ես ես վիճակում։ Դու մեղքի զգացում ունես։ Ես հասկանում եմ, դու մտածում ես, որ դավաճանել ես մեզ, կրոջս, մորս, ու այդ կնոջ հետ ես շպվել, մի կնոջ, որ շատ հնարավոր է կապ ունի այդ պայթյունի հետ,
Չգիտեմ երկար տարիներ առաջ է եղել։ Կոնկրետ է ինքը չէ, բայց հաստատ կիմանա թե ովքեր են արե։ Հաստատ ինչ-որ կապ կունենա դրանց հետ։ Ատենց ա չէ, պապ։ Պապ, դու մեղավոր չես։ Դու չես իրան գտել։ Այդ ինքն է հայտնվել քո ճանապարհին, հասկանում ես, ու մենք բոլորս հասկացել ենք արդեն ինչի համար է հայտնվել։ Ես չեմ ուզում հիմա դու քեզ տանջես, անդադ մտածես, որ մեր ընտանիքի հանդեպ դու վատ բան ես արել։ Չէ, դա չի, կյանքը ստացվել է, ամեն ինչ է լինում, ամեն ինչ է պատահում է։ Հիմա ասես մի քիչ դասախոսական եմ խոսում, ինչ-որ բան եմ փորձում սովորացնեմ, բայց ես չեմ, որ քեզ պետք է ինչ-որ բան սովորացնեմ։ Ես չեմ ուզում քեզ այս վիճակում տեսնեմ, հասկացի ինձ։ Դու մեղավոր չես, ուրիշ ժամանակ ինչ-որ կբոլբոքվեի, ինչ-որ կբողոքեի, բաներ կխոսայի, բայց տեսնում ես, որ ես քեզ լրիվ հասկանում եմ, ամեն ինչ հասկանում եմ։ Ուղղակի պետքա, որ այդ Լուիզին հանես քո կյանքից ու Պոնտին օգնես, որ հասկանան ով այդ շրջանակից, ովքեր կապ ունեն այդ դեպքերի հետ։ Հիմա հասկանում ես, Պոնտին մեզ չի վստահում, ու ամենակարևոր բանը այն է, որ մենք այդ վստահությունը հետ շահենք։ Ես չեմ ուզում, հասկանում ես, չեմ ուզում, որ օտար մարդիկ գան մտնեն մեր տուն ու մեր պատեր ներսից քանդեն, պապա։ Ասում ես Լուիզը ուրա ու վերջ։ Գիտես, չէ ուրա։ Հա։ Դե ասա լսում եմ։ Ես քեզ կասեմ իրա հասցեն, կասեմ ունքը որտեղ է, բայց մինչև էդ դու պետք է բան իմանաս։ Ինչ է եղ ասա։ Խոսա, պապ։ Հետո, պապ, դու չգիտես տղես։ Ախր դու հիմա պետքա… Ես գիտեմ, բայց դու ինչ չես լսում։ Հենց հետո, որ ես քեզ լսում եմ, բայց չեմ կարողանում հասկանալ։ Ես որոշել էի լեզու սատամներից տակ պահեմ, բայց դու երևի ճիշտ ես։ Քանի դեռ անցածը ճանապարհի վրա կիսատ գործերուն ես թողած, սայլը տարած չի շարժվի։ Մենք իրար հասկանում ենք։ Բայց դե չգիտեմ էլ ինչից սկսեմ։ Ես թվում է լավ կանեք սկսեք նրանից, թե ինչ է Ահավոն մեղավորներ ման գալիս։ Ու նաև եթե դուք թեկուզ և մոտավոր, բայց ինչ-որ անուններ եք լսել, գուցե ինչ-որ ինֆորմացիա ունեք, որ չեք ասում հիմա։ Կամ չգիտեմ, կարող է այդ մեղավոր հենց Քերիսը։ Դե, ես գիտեմ, որ այդ գործի մեջ մի քանի մեղավորներ կային։ Մենակ մեկը չէր, որ կասկածի տակ դրվեր ու պատասխան պահանջվեր։ Հետո։ Մենակ գիտեմ, որ Ավոն մենակ չէր, իր կողքին էլի մարդիկ կային կանգնած։ Ովքեր։ Դե այն մարդիկ, ում կյանքի պատմությունը մնաց փլատակների տակ։ Այդ մարդկանց հարազատները։ Գիտեք, վերջերս ինձ Քերուս ու էլի որոշ մարդկանց շատ կասկածելի նամակներ են գալիս, ու էլի տարօրինակ բաներ են լինում։ Մտածում եմ, կարող է հենց Ավոն այդ ամեն ինչ անում։ Չգիտեմ էլ ինչ ասեմ։ Դե, ես գիտեմ, որ Ավոն շատ մարդկանց հետ է կապի մեջ եղել։ Այն մարդիկ, ովքեր իրա նման վրեժի մասին էին մենակ մտածում ու հանուն վրեժի պատրաստ էին ամեն ինչի։ Ինչ ասեմ։ Եթե անուններ գիտեք, ուրեմն պիտի որ տվյալներն էլ ունենաք, կասեք, տվեք ինձ այդ ինֆորմացիան, ու ես ըստ ունել առասարակ չեմ գա։ Կա մեկը, ում անձամբ եմ ճանաչում, բայց չեմ տա այդ աղջկա տվյալները։ Դե կոնկրետ չգիտեմ էլ որտեղ ապրում։
Պաստորեն աղջիկը։ Դու էլի սկսեցի չափից ավելի շատ բան իմանալ։ Ես կխոսեմ հետը։ Կփորձեմ հասկանալ, կապի մեջ է Ավոյի հետ, թե չէ։ Կասեմ, որ ցանկություն ունես հետը հանդիպելու։ Եթե համաձայնվեց, ամեն ինչ կանեմ, որ հանդիպեք։ Այսինքն այդ աղջիկը ու Ավոն շփվում են, հա, իրար հետ կապ ունեն։ Չգիտեմ, հնարավոր է։ Համարը կտակ։ Չէ, չէ, Արշակ, ես կխոսեմ հետը նոր։ Գիտես, այդ աղջկա քույրն ու մայրն են մահացել, մնացել են փլատակների տակ, ամեն դեպքում պետքա մարդու վիշտը հարգել։ Ես կխոսեմ հետը, կհասկանամ ինչ վիճակը ու քեզ իմաց կտամ։ Իսկ ուրիշների մասին գաղափար անգամ չունեմ, ես մենակ այդ աղջկան եմ ճանաչում։ Ինչ ժամանակ դուր, որ խոսեմ հետը, հա, չգիտեմ, երբ կստացվի։ Կսպասեմ ես, ուրեմն։ Ես քո համարը ունեմ, կզանգեմ, կգաս։ Ես շատ շնորհակալ եմ։ Ես դեռ ոչ մի բան չեմ արել։ Արդեն անում եք։ Ու հա, մեկ էլ, եթե այդ աղջիկը որոշի, որ չի ուզում իմ հետ հանդիպել կամ առհասարակ խոսել, իրան խնդրեք, որ օպարին փոխանցի, որ ես իրան ման եմ գալիս։ Այդ շատ ավելի կարևոր է։ Ես չեմ կարող հասկանալ, դու ո՞նց կարող ուզես դրան օգնես։ Ինքը մեղավոր չտղես, մեղավոր են նրանք, ովքեր իր կողքին են, ինքը մենակ չի։ Այսինքն էլ ով կա։ Չգիտեմ, չի ասում։ Քեզ չի ասում, որովհետև դուք երևի որ զգացմունքներ ունեք իրար հանդեպ, դու սխալ ես հարցերը ձևակերպում, ինքն էլ չի պատասխանում։ Դու հասցեն տուր, ես կիմանամ։ Ես փորձում եմ հավատալ իրեն, ուրիշ տարբերակ չունեմ։ Պապ, այդ աղջիկը շատ բան գիտի։ Հեռախոսը դուր։ Հեսա հասցեն, ինքը ընտեղ է, կգնաս ու բացատրություն կպահանջես։ Ես հետը խոսացել եմ, ինձ ասել է անմեղա։ Ես էլ փորձում եմ հավատալ, որովհետև հակառակ դեպքում… Հակառակ դեպքում ինչ? Եթե Պոնտին իմանա, ու Լուիզը հայտնվի Պոնտի ձեռքերում, կամ ես փորձեմ վնասել Լուիզին, ես մենակ իրան չեմ վնասի տղես։ Ես մի անգամ արդեն երեխա կորցրել եմ, երկրորդ անգամ էլ չեմ դիմանա։ Չէ, լմի րոպե, չհասկացա, այդ ինչ ես ասում, հա, այդ ինչ էիր ասում։ Սպանեցին, հիմա էլ ուզում են երկրորդին ես սպանեմ, հա? Տղես Լուիզը հղի է, գնա, գնա մոտը, բայց կկարողանաս
ձերքդ բարձրացնել նրա վրա, ով քո միսու արունից է։ Ես չեմ կարա։ Կկարողանա զանգել Պոնտին ու Լուիզի տեղը ասել, թե ձերքերը տիմինի պես կդողան։ Թողնում եմ խղճիդ։ Պատասխանում մամա, իսկ եթե էլի ինչ-որ բան ա եղել։ Լավ կլինի ենթադրություններ չանես ու մի քիչ սպասես։ Մամա, ախր Սարոյից չի, ամբողջ գիշեր չի զանգել, գոնե կգրեր։ Մալես, Սիմոնը լավ չի ու Սարոն հիմա պետք ա Սիմոնի կողքին լինի։ Եթե հիմա քո զանգերին չի պատասխանում, այդ չի նշանակում, որ 5 րոպեից աշխարհը փլվելու ա։ Ուղղակի հիմա Սարոն Սիմոնին ավելի շատ ա պետք, որ իմանայի կոգնի շուտ կասեի։ Դե նենց տոնով ասեցիր, հավատացի։ Իսկ որ այդ նույն տոնով ասեմ, կգաս նախաճաշես։ Հա, դե արի։ Ես քեզ ճշմարտությունը ասեցի, տղես, հերվիշ չեմ եկել, երկար բարակ չեմ խոսացել, Լուիզը հղի է, դու արդեն հասցեն գիտես, բայց կկարողանաս իրանից պատասխան պահանջել, Լուիզը հիմա փակի տակ ա, բայց մի բան լավ իմացի, ինքը էս ամեն ինչը մենակ չի արել, կողքին հաստատ մարդիկ կան, ես էլ չգիտեմ ինչ անեմ, հասցեն գիտես, գնա։